մեր նախնիները ծնվել են արևմտյան Հայաստանում, Երևանտ պապս, Տոնոյան, Թաթևոսյան, Սիրանուշ տատը, ամբողջ տոհմը ապրել են և Ղարսում, և Էրզրումում։ Մայրիկս պատմում էր, որ մեր ընտանիքը տոհմը 18 հոգի զոհվել են, չգիտենք ինչպես, քանի որ այդպես իրավիճակ էր, իրենք փոքր են, Երևանտ պապս 17 տարեկան, Սիրանուշ տատը 16, ասում են, որ ժամանակ ամեն ինչ բուժում է, բայց վերքը մնում է, վերքը շատ խորն է, և ես հույս ունեմ, որ այդ պատգամը բոլորը կհիշեն, և մենք պահանջատեր ենք, և ոչ թե պահանջատեր ենք, մենք պետք է փոխհատուցում պահանջենք։